Հանդեսից մի բան ասա, որ պարոն Սևակին անցել եք։ Տերյանից, որ ինչ ուզում ես։ Տերյան չգիտեմ։ Ասա։ Օրը մթնեց։ Ժամն է արդեն գնացի։ Տխրությունս կամաց, կամաց փոխվում է լացի։ Իջնում էին խոհուն, խոնավ դեզերի ուսին, մի կաթնահունչ եկնակամար, մի ծերատ լուսին։ Մեկը մեկից ամաչելով և զուսպ, և հավաք, նստում էին մերոնք կարգով, կրտսեր ու ավագ։ Նստում էին և սպասում, մինչև պապը գար, մինչև բակում ծաղիկ եզան զանգը ծլնգար։ Պապը գալիս, սուփրի գլխին նստում էր շուքով և լցնում էր տունը դաշտի բույր ու շշուկով։ Ու երբ տատս ձեռքն էր առնում շերեփը մեր հին, գթալները բնազդաբար աղմկում էին։ Թանապուրի տակ գոլոշին գերանին առնում և սյունի վար գլոր, գլոր, գլունք էր քշում։ Վայելում էր տաք թանապուր, լավաշ ու սամիթ։ Աշխատավոր մի գերդաստան, պարզ ու։